Ես Ղարաբաղյան շարժման ակտիվիստկա եմ եղել։ Ես բաբշե չեմ պատկերացրել։ Ես չեմ պատկերացրել, որ կարան այս ձևի հաստատուղթ ստորագրեն։ Հադրութիներն ուզում են իրենց տներ վերադառնալ։ Ավելի քան 1 ամիս Հայաստանում ապրող այս մարդիկ օրերն էին հաշվում։ Պատերազմը ավարտվի, նորից գնան լեռների մեջ ընկած իրենց տակուկ տանը ապրեն, բայց հիմա Ֆրանսիայի դեսպանատան դիմաց են։ Մեր հանդուց ենք ուզում, մեր տունը, մեր հողը։ Ուզում են, որ մեր հադրութը ետ մեզ տան։ Անիցվի այն գիշերը, երբ ստորագրվեց հադրութն Ադրբեջանին հանձնելու չարաբաստիկ փաստաթուղթը, ասում են հադրութցիները. Եսի նադը բլոտ պտպիսած էտատ պոտլի, էտու պոտլու կապիտուլյացույ, նադը բլոտ պտպիսած պերվովա ակտիբրյա, ես կան զոհերը, վի գվարի, ոն սյո վրեմը տվերդիտ պերվայ մարդը վի սպրավացիրվոլի, ի էտը կրով ետիկ դիստիկ չլավիկ տոժը նա, а сейчас 3000, а за это кто ответит? У меня нет слов. Извините, я русскоязычная. Я говорю, думаю на русском. Батьоков сортов я сау. Я сузумем гнам им хадрут. Հոկտեմբերի սկզբին Հադրութից դուրս են եկել ու կյանքը կանգի առել։ Այնտեղ թողել են աշխատանք, տուն ու տեղ, շիրիմներ։ Ես դղյակ ունեի։ Իմ հալալ քրտնիկով։ Ես սարկել էի, ռեմոնտ էի արել, իմ երեխեքը մեծ էին, որ ամուսնացնեի, որ չգիտեմ ինչ անեի։ Նախագահ Արայիկ Հարությունյանի Արցախ գնալու հրավերը հադրութիները լսել անգամ չեն ուզում։ Ուր գնան, թշնամու կողքին ո՞նց ապրեն։ Ո՞վը գնալու Թուրքիա հետ ապրի։ Խի ասելով, հա։ Ասում են, շատ բան են ասում։ 30 տարի մենք մեր համար հռչակել ենք անկախություն ու ապրել ենք։ Արարել ենք, տուն եք դրել, տեղ եք դրել, ամեն ինչ արել ենք։ Հիմա ես նորից գնամ տուն դնեմ։ Տներից զրկված այս մարդկանց հույսը Ֆրանսիայի նախագահն է, Հայաստանի ղեկավարից սպասելիք չունեն, ասում են, լավ կլինի էլ ոչինչ չանի։ Вообще я его о нём слышать не хочу. Упаси Боже. Вот в Меружан Арцруни наших дней привёл Азга Корцанман. Как можно 3000 зо? Կարո՞ղ այս հիմայն զբռնեն տանեն, թո տանեն, ես չեմ վախենում։ Եմ мне терять нечего. Արդեն ամեն ինչ կորցրել եմ։ Հույսս էլ եմ կորցրել։ Հույսս մենակ Մակրոնի հետ եմ կապվում։ Ֆրանսիայի դեսպանատան զանգի կոճակը մի քանի անգամ սեղմեցին ու դեսպանը շատ սպասել չտվեց։ Հադրութիներին հարազատի պես ընդունեց, ասաց, որ դեսպանատան դռները միշտ բաց են նրանց առաջ։ Թեև Հադրութում երբեք չի եղել, բայց դեսպանը լավ գիտի, որ պատերազմի ընթացքում ամենից շատ հենց Հադրութն ու հադրութիներն են տուժել, ինչպես բոլորը, նաև Արցախի ճակատագիրը որոշող փաստաթղթի մասին Փաշինյանի Facebook-ից է իմացել։ Facebook post of Nikol Pashinyan. Ես համաձայնագրի մասին տեղեկացա, երբ 2-7 գիշերը կարդացի Նիկոլ Փաշինյանի Facebook-յան գրառումը։ Շատ զարմացած եմ։ Այս լուրը միանգամից փոխանցեցի Փարիզ։ Մենք տեղեկություն չենք ստացել կողմերից, որ նման փաստաթուղթ է նախատեսվել։ Առաջին հերթին սա փաստաթուղթ է, որը ստորագրվել է Հայաստանի, Ադրբեջանի ու Ռուսաստանի կողմից ու չի ընդգրկել ԵԱՀԿ մյուս անդամներին, Ֆրանսիային ու Միացյալ Նահանգներին։ Ու ես դեռ հստակ չգիտեմ, որն է փաստաթղթի էությունը։ Արդյոք սա հաստատուն հրադադար է թե խաղաղության պայմանագրի հաստատման սկիզբ։ Ձեր պետությունը վկայել է տերորիստների առկայությունը այդ տարածաշրջանում։ Հադրութը չի կարելի թողնել դրանց բարբարոսությունների ներքո։ Ուզում եմ տեղեկացնել, որ այսօր կեսօրին նախագահ Մակրոնը կհանդիպի Հայաստանի ներկայացուցիչների հետ՝ դուժասներին ու զոհերին օգնություն տրամադրելու համար։ Երեկ նախագահ Մակրոնը հայտնեց, որ ինչ էլ որ լինի, պետք է պաշտպանել հայ ժողովրդի շահերը։ Հադրութցիները հույսը չեն կորցնում, Մակրոնն իրենց անտուն չի թողնի եւ Ֆրանսիայի դեսպանատնից գնում են Ռուսաստանի դեսպանատուն։ Ռուսաստանի դեսպանատուն արցախցիներին չթողեցին մտնել, դեսպանն էլ չիջավ։ Նրանք պաշտպանվում են COVID-ից։ Դեսպանատան ներկայացուցիչը միայն վերցրեց հադրութցիների նամակը, խոստանալով տալ դեսպանին։ Ռուսաստանի դեսպանատնից էլ Ամերիկայի դեսպանատուն, այստեղ լրագրողներին անգամ անցակետից ներս չթողեցին։ Մի քանի հադրութի ներս մտան օգնություն խնդրող նամակը փոխանցելու։ Դեսպանատան ներկայացուցիչը նրանց խոստացել է, դեսպանի հետ կլոր սեղանի շուրջ կքննարկեն հադրութ վերադառնալու հարցը։ Լիլիթ Խալաթյան, Վաչե Մատինյան, Հայլուր։